Բարև ձեզ, Իրավունքի միտաղավարում հյուրընկալել ենք առողջապահության կազմակերպիչ բժիշկ Գևոր Գրիգորյանի, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, իհարկե այսօր խոսելու ենք կորոնավիրուսից եւ դրա շուրջ ստեղծված աղմուկից, պատվաստումներից սկսած մինչեւ պարտադրանք, սակայն անդրադառնանք 3 տեղ հրապարակված մի հայտարարությանը, մասնավորապես ամերիկահայ բարերար Միշել Սարյանը հայտարարել էր, որ մի քանի միլիոն դոլարի բժշկական սարքավորումներ առողջապահության եւ պաշտպանության նախարարության թեթև ձեռքով, այսպես ասած, Հայաստանից հայտնվել են արտերկրում, որոնք եղել են Հայաստանում, ընդ որում խոսքային սարքավորումների մասին է, որոնք պետք է զինվորներին, այսպես ասած, փրկեին այրվածքներից։ Ինչ կասեք այս տեղեկությունների մասին եւ ում դեմ է ուղված այս սլաքները։ Ընթերցել եմ հայտարարությունը, անկեղծ ասած, կասեմ, որ ցանկացած հայտարարություն, ինչպես նաև այս հայտարարությունը, պետք է արժանանա իրավական գնահատականի, պետք է իհարկե բացվի գործ, որը որ քննվի իրավապահ մարմինների կողմից, կայացվի վճիռ, նոր վճիռից հետո մենք կարողանանք եզրակացություն անել, որտեղ հայտարարություն անելը քիչ է, հայտարարությունը ապացուցելը պետք, դա առաջին հերթին։ Երկրորդը, դա կարծում եմ ուղղված է երկրի փաստացի ղեկավարի եւ նախկին պաշտպանության նախարարի, նախկին առողջապահության նախարարի միջանձնային գզվրտոցին, գզվրտոցի ինչ որ տենց աքսեսուար ատրիբուտ է դա, որը որին որ անդրադառնալը, կոպիտ ասած, կապիտուլյանտների թիմին անդրադառնալը իմ, այսպես ասած, ստատուսից ցածր է։ Ես իրենց չեմ անդրադառնում, արդեն տևական ժամանակ է, իրենք ինձ համար գոյություն չունեն որպես այդպիսին։ Ինչ վերաբերվում է սարքավորումների երկրից դուրս հայտնվելուն, ես շատ եմ ցավում դրա համար, որովհետև մեր երկրում բնակիչները, քաղաքացիները, նույնիսկ առողջապահության նախարարությունը շատ դեպքերում հայտարարում են, որ մենք չունենք արդի սարքեր մարզերում, չունենք արդի սարքեր պոլիկլինիկաներում եւ այլն, եւ այլն, եւ եթե ուղարկվել էր ինչ-որ քանակի սարք, որը որ այդ պահին սուր անհրաժեշտությամբ չպետք է կիրառվեր մեր զինվորներին փրկելու համար, ապա դա կարելի էր կիրառել մեր Հայաստանի Հանրապետության առողջապահության ոլորտը բարելավելու, բարեկարգելու համար։ Ես իրականում շատ կուզեմ լսեմ մեր ոլորտի բժշկապետերի կարծիքը այդ առումով, դրա վերաբերյալ, կլինեն դա մեր անվանի պրոֆեսորները, կլինեն դա, չգիտեմ, մեր վաստակաշատ բժիշկները, իրենց կարծիքը ինձ թվում է ավելի բան կլինի, ամփոփիչ կլինի այդ հարցի շուրջ։ Ամեն դեպքում ով կարող էր կրպանել սա, Արսեն Թորոսյանի ժամանակահատվածի հետ համակցած Ավանեսյանի, թե ավելի վաղ։ Իրենցից ցանկացած, անկեղծ ասած, ես իրենց մեջ Նիկոլ Փաշինյանն է, թե Արսեն Թորոսյանն է, թե իրանց են միասեռական պաշտպանն է, ես իրանցից երեքի մեջ ոչ մեկի ոչ մի տարբերություն չեմ դնում։ Իրանցից յուրաքանչյուրը կարար գրպաներ դա, կարար վաճառեր դա, իրանցից յուրաքանչյուրը ունակ էր դրան, իմ կարծիքով, իմ խորին համուզմամբ, և կարծում եմ, որ եթե իրականում անաչառ իրավական գործընթաց սկսվի, կպարզվի, թե ով է դա գրպանը, որովհետև ինչի եմ շեշտում անաչառ, որովհետև կհիշեք մի քանի ամիս առաջ, 6 ամիս մոտ առաջ, պարզվեց, որ լորու նախկին մարսպետ, մասնագիտության բժիշկ, այդ երիտասարդի տաննկուղում հայտնաբերվել էին մեր զինվորների համար նախատեսված այդ բրոնյոժիլետները, և ինչպես տեսնում ենք, դեռևս որևէ իրավական գնահատական դրան չի տրվել, այդ անձը ազատության մեջ է։ Այսինքն, ես մեր իրավապահ մարմնի անաչառության վրա որևէ տեսակի հույս չեմ դնում, որտեվ անիմաստ է դարձել դա, իրենք դարձել են այս գործող վարչակարգի սպասարկումները, ոչ թե իրավապահ համակարգի ներկայացիչներ։ Պարոն Գրիգորյան, այսօր վերջին օրն է, հա, այսպես ասած, հասցնելու կամ պատվաստվել կամ ներկայացնել թեստ, որովհետև վաղվանից ըստ էության սկսվելու են համատարած ստուգումները, ինչպես հայտարարում էին, և նաև գործատուներն են պահանջելու մարդկանցից։ Այս օրին մենք տեսնում ենք, որ թեստերի համար, այսպես ասած, մեծ հերթեր են գոյանում, սա որքանով առնչություն ունի հանրային առողջապահության պահպանման հետ։ Գիտեք, այդ մեծ հերթերի նկարները ցույց կտայի ձեզ, ուղղակի իմ պլանշետի մեջ, պլանշետը սենց մոտ չի, որտեղ որ մարդիկ
30, 50, 60 հոգով առանց դիմակների, առանց սոցիալական հեռավորության կանգնածն ինչա թե տեստ հանձնեն, այսինքն իշխանությունը այդ տեստ հանձնելու այդ իրանց այդ նպատակին հասնելու համար պատրաստ է հակահամաճարակային կանոնները խախտի եւ մեր բնակիչներին վարակի կորոնավիրուսով իրենց ստեղծած պայմաններից ելնելով, ամենի դա ասում եւ սենց ասեմ այդ տեստերի հանձնումը տվյալ պարագայում համաճարակի դեմ պայքարի որևէ նպատակ չի հետապնդում, որտեղ տեստ հանձնում են ոչ թե այն մարդիկ, ովքեր որ պոտենցիալ պետք է պատվաստվեն, իսկ դա 65+ տարիքային խումբն է, 60+ տարիքային խումբն է, ովքեր որ գտնվում են ռիսկի խմբում, այլ հանձնում են աշխատող մարդիկ, ովքեր որ 20-ից 40 տարեկան են, ովքեր որ եթե նույնիսկ տանեն կորոնավիրուսը, իրենց մոտ ավելի թեթև է արտահայտվելու, քան տարեցների մոտ։ Խոսքը ամենևին առանձին դեպքերի մասին չի, երբ հիվանդությունը ցանր ընթացք է ունենում եւ մարդիկ մահանում են, որովհետեւ նման առանձին դեպքեր նույնիսկ պատվաստված մարդկանց մոտ են հնարավոր, այսինքն պետք չի հավատալ, որ պատվաստանյութը պանացեա է, ոչ էլ պետք է պատվաստանյութը սարքել աշխարհի մեծ չարիք ու սարքել դավադրությունների տեսությունների ինչ որ մի սենց արգասիկ, որով որ մարդիկ, չգիտեմ, սպանելու են իրար եւ այլն եւ այլն, այսինքն ես ոչ այն պաթոլոգիկ ուղղվածությանն եմ հակված ծայրահեղական ուղղվածությանը, ոչ այս ծայրահեղական ուղղվածությանը, բայց ափսոս մեր երկրում այսօր շատ ծայրահեղական է մտածումը, նույնիսկ այնքան ծայրահեղական, որ պատվաստված չպատվաստված ինչ որ խարանեւ խտրականություն է լինում, նույնիսկ այնպիսի մարդասիրական ոլորտում ինչպիսին է բժշկությունը, այսինքն մենք տեսնում ենք, որ ինչ-որ օրինագիծ է շրջանառվում, որ դեկտեմբերից չպատվաստվածների գումարը պետք է իրանք վճարեն 800 000 դրամի կարգի եւ գումարի չափը այստեղ այդքան էական չի, ինչքան էական է, որ գործող իշխանությունը պատրաստ է մարդկանց մեջ թշնամանք սերմանել, այդ խտրականությունը դնել, մարդուն իր հիմնարար իրավունքից զրկել 800 000 դրամ ինչ-որ վախացնելով, այսինքն ինչ է ստացվում այդ 800 000 դրամի չափին դեռևս կանրադառնանք, բայց ինչ է ստացվում, որ մարդը եթե ռեանիմացիա է գնում, եթե նա պատվաստված չի, կարան բուժօգնություն ցույց չտան, որ մի իրան հարգող բժիշկը բուժօգնություն ցույց չի տա, նույնիսկ անվճար ունակ հիվանդի։ Դե եթե ասում են, որ կարող է գործատուն աշխատավարձ չվճարել այն մարդուն, ովքեր չեն պատվաստվել կամ թեստ հանձնել, բնական է, որ սա գիտեք, դա էլ է թշնամանքի սերմանում գործատուի եւ աշխատողի միջև, այսինքն բաժաներ եւ դիրիր սկզբունքն, դուք ուղղակի խոսքերս հիշեք, դատարանները կարծիքով հեղեղվելու են դիպում բողոքներով, հայտերով եւ այլն եւ այլն, գործատուները հասկանալու են, որ իրենք պետության արած հիմնարկայլերի արդյունքում պարտվում են գործերը եւ դրամական միջոցներ են վճարում որպես տուգանք, որպես փոխհատուցում եւ այլն եւ այլն, եւ այս օրենքը իականապես չի աշխատելու անկեղծ։ Պարոն Գրիգորյան, առանց ծայրահեղությունների մեջ ընկնելու, հա, այնուհանդերձ որքանով կարող ենք վստահել այն պատվաստանյութերին, որոնք առկա են, դրանք արդյոք անցան այն փորձաշրջանը, որոնք սովորաբար պետք է նման պատվաստանյութերն անցնեն։ Տեսեք, մենք պետք է իրար հետ հասկանանք, մենք խոսում ենք գիտական բաժնից այս գործընթացի, կիրառական բաժնից այս գործընթացի, թե պատասխանատվության բաժնից կամ ասենք քաղաքացիներին հետ աշխատանքի բաժնից։ Ինքը 3 բաժին ունի, եթե մենք խոսում ենք գիտության մասին, թե փորձարկում անցել է, թե ոչ, ես կարող եմ գիտականորեն որոշակի տվյալներ ներկայացնեմ, որը որ մեր հեռուստադիտողին կխճճի, ինքը կմոլորեցնի, որովհետև հենց երկու բառով ասեմ, այսինքն այն փորձարկումները, որոնք որ պետք է իրար հաջորդեին, պատվաստանյութերը սկսել են անցել ընդհանուր, այսինքն դա տեխնիկապես հնարավոր է, ուղղակի փորձարկում անցնող խմբի ապահովագրական ծախսերը, իրենց վճարվող գումարը եւ այլն եւ այլն մի քիչ տարբեր է, օրինակ եթե այդ փորձարկման մասնակիցը այլ պարագայում կարող է ստանալ ասենք 2000 եվրո փորձարկմանը մասնակցելու համար, այս պարագայում չի բացառվում, որ ստացել է 12000 եվրո, որպեսզի մասնակցի զուգահեռ այդ փորձարկումներին, դա տեխնիկապես հնարավոր է, ըստ հայտարարությունների այդ պատվաստանյութերը այդ զուգահեռ փորձարկումները անցել են, որոնք որ մեր երկրում չեն եղել։ Հիմա ինչ վերաբերվում է վստահել չվստահելուն, մենք ունենք տվյալներ, համաշխարհային տվյալներ, դա իմ անձնական տվյալները չեն, որ պատվաստանյութը վնաս չի տալիս վաղ շրջանում, այսինքն գերակշռող մեծամասնություն դեպքերում պատվաստումը տանում են նորմալ,
հերահար բարդությունների մասին, գիտեմ, տարածված են խոսակցություններ, այնտեղ անպատխություն, քաղցկեղի առաջացում եւ այլն եւ այլն։ Մենք ոչ կարող ենք դա փաստել, որ դա այդպես է։ Ոչ կարող ենք փաստել, որ դա այդպես չէ, որտեվ ամենապրիմիտիվը այդքան ժամանակ չի անցել։ Մեզանից ոչ մեկը թող չլինի Նոստրադամուսը եւ գուշակի, որ ինչ որ X ժամանակ հետո դա կլինի։ Ժամանակը կգա բանին հետ, այսինքն դա մեզ համար մութ անտառ է, մենք չգիտենք դա ինչ է։ Ինչ վերաբերվում է պատվաստանյութերի կիրառելիությանը, դա բժշկական միջամտություն է, որը բացառապես պետք է լինի մարդու ցանկությամբ, մարդու համաձայնությամբ։ Եթե պետությունը վերցնում է եւ պարտադրում է, իսկ պետությունը ունի նման իրավունք պարտադրել զրկել մարդուն իր հիմնարար ազատություններից, դա նույնիսկ այդ եվրոպական կոնվենցիայով է հարմարագրված, ապա պետությունը պետք է ներկայացնի այնպիսի հիմնարար հիմք, փաստարկ, որին որ հնարավոր չէ ինչ որ հակափաստարկ բերել։ Այսօր պատվաստումների հետ կապված հարցերը ավելի շատ են, քան պատասխանները։ Ուստի ես, երբ որ քննադատում եմ, արդեն գիտությունից անցնենք կիրառականին, գործելա ոճը, կիրառելիությունը այդ գիտության, մարդկանց մի մասի մոտ տպավորությունը ստեղծվում, որ ես գովում եմ պատվաստանյութը, մյուս մարդկանց, մյուս զանգվածի մոտ տպավորությունը ստեղծվում, որ ես պատվաստանյութին դեմ եմ, ամենևին ոչ այն ծայրահեղության ներկայացուցիչն եմ ես, ոչ այն ծայրահեղության։ Պատվաստումը, ինչպես նաև ցանկացած բժշկական միջամտություն կամ դեղորայք, պետք է կիրառվի ըստ ցուցման եւ լուծի կոնկրետ հարց։ Հիմա եթե մենք ուզում ենք կանգնեցնել համավարակը, պատվաստանյութը այստեղ անզոր է, որովհետև նույնիսկ բարձր պատվաստման ծածկույթ ունեցող, օրինակ Դանիայում, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Բրիտանիայում, Իսրայելում, Պորտուգալիայում, համավարակը շարունակվում է, դեպքերը ավելանում են, այսինքն դա վարակվելուց չի պաշտպանում։ Բայց պատվաստանյութը զգալիորեն նվազեցնում է մահացությունը։ Այսինքն մենք պատվաստանյութը ոչ թե պետք է կիրառենք, որպեսզի համավարակը կանգնեցնենք, այլ որպեսզի մահացությունը նվազեցնենք։ Պարոն Գրիգորյան, բայց կան դեպքեր, նաև երկու անգամ պատվաստանյութ ընդունած մարդիկ մահացել են, հա, իհարկե առողջապահության նախարարություն ունի դրա բացատրությունը, 80 տարեկան էր, սերեն էր, բայց այնուամենայնիվ կան դրանց փաստերը, այսինքն այստեղ էլ միանշանակ չեն երաշխիքները։ Տեսեք, ճիշտ հարց եք բարձրացնում իհարկե, բայց եկեք հասկանանք, իսկ չկան դեպքեր, որ օրինակ մարդը պատվաստված շեղը եւ առողջացել է, այսինքն սա մի ծայրահեղությունն է, նա մյուս ծայրահեղությունն է։ Հիմա 80 տարեկան մարդու մահի կապակցությամբ իրականում ես շատ ցավում եմ, որտեղ ինձ համար կապ չունի իր տարիքը, դա մարդ է, եւ նայում որ նա 80 տարեկան էր, չի կարելի ասել հա լավ դե ինչ ա եղել որ։ Հիմա մենք չենք կարող ասել, որ պատվաստումից այդ 80 տարեկան մարդն է միայն մահացել, ասեմ ինչի։ Այդ տարիքային խմբի ներկայացուցիչները պատվաստված չեն մեծամասամբ, պատվաստվում են մինչև 40 տարեկան երիտասարդները, ովքեր որ պարտադրանքով են հիմա պատվաստվում։ Իհարկե կա ինչ որ մարդիկ կան, ովքեր գիտակցաբար ընդունում են, ասում են հա խնդիր չկա, մենք կողմ ենք գնում, պատվաստվում են, որովե դեմ բան չունեմ, դա իրենց գիտակցված որոշումն է, իրենց պատասխանատվությամբ։ Հիմա այն տարիքային շեմը, այն տարիքային խումբը, որից որ այդ մարդը մահացել է, ամբողջովին պատվաստված չի, եւ եթե օրինակի համար մենք ունենանք 60 պլյուս տարիքի պատվաստումային 70% ծածկույթ, այսինքն այդ տարիքային խմբից բարձր 70%-ը պատվաստված լինեն, այդ ժամանակ մենք կարող ենք արդեն եզրակացություն անել, պատվաստումը որքանով է նվազեցնում մահացությունը տարեցների մոտ։ Այսինքն էլի փորձաշրջան ենք անցնում, այս դեպքում մարդիկ խամյակների փոխարեն լինում, այսպես կոպիտ ասած։ Համաձայն չեմ ձեզ հետ, որովհետև մենք հիմա անցնում ենք ոչ թե փորձաշրջան, մենք հիմա պայքարում ենք անհայտ արհավիրքի դեմ։ Հիմա եթե վաղը օրինակ մի հատ նոր հիվանդություն գա ու նոր դեղորայք պետք լինի, ինչ մենք պետք է ասենք, նոր դեղորայք չկա, եկեք մենք բոլորս մեռնենք, մինչև դեղորայքը կստեղծենք։ Չէ, դա այլ մոտեցում չի։ Հիմա կա պատվաստանյութ, որը որ նվազեցնում է մահացությունը, դա ֆիքսացա։ Կա համավարակ, որը որ անկապ դու պատվաստված ես թե չէ, քեզ վարակելու է։ Պատվաստանյութը լուծում է մահացության նվազման խնդիրը, եւ դա ոչ թե փորձարկման շրջան է, այլ դա պայքարի միջոց է։ Ես ձեզ մի հատ օրինակ բերեմ, ես այդ օրինակը հաճախ եմ բերում այն բոլոր մարդկանց, ովքեր որ գալիս են ինձ են հարցնում, պատվաստվեմ թե ոչ։
Նախ իմ պատասխանը հետևյալն է, որ ձեր պատասխանատվությունն է, ես կարող եմ ձեր հարցերին պատասխանել այս հարցերի վերաբերյալ, բայց պատվաստվեք, թե ոչ դուք եք որոշելու, ես ոչ ասելու եմ հա, ոչ ասելու եմ չէ։ Հիմա, պատկերացրեք անհետաձգելի վիճակում, որում որ գտնվում է մեր երկիրը այսօր, 30-40 մահ օրական ելնում, հիվանդին բերում են հիվանդանոց, ձեր դիմացը դուրս է գալիս վիրաբույժը և ասում է, գիտեք, մենք կարող ենք մի հատ վիրահատություն անել, հնարավորություն կա փրկել ես մարդուն, բայց որ չանենք կմահանա, դուք որը կընտրեք։ Իհարկե բնականաբար մի տարբերակում է շանսը, չէ՞։ Հիմա այս պատվաստանյութը դա այն շանսն է, որը մենք պետք է ընտրենք։ Հիմա այդ վիրահատությունը կարող է վատ վերջանա, կարող է մի բան էլ վնասվի, կարող է մահանա, բայց դա այն շանսն է, որից որ մենք իրավունք չունենք հրաժարվել։ Եվ ինչքան շուտ մեր պետական գործիչները, մեր քարոզիչները և պատվաստումային արշավ իրականացնողները ինչքան շուտ սկսեն մարդկանց բացատրել, թե պատվաստումը ինչ է, ոչ թե խաբել, այ որ պատվաստվեք չեք մեռնի, չգիտեմ, ով որ պատվաստման դեմա խոսում մարդասպան, ասենց հիմար թեզեր ասելու փոխարեն, պետք է մարդկանց բացատրել, հավատացնում եմ ձեզ, ում ես բացատրել եմ, այդ մարդիկ նստել են իրենք իրենց համար, օրինակ շատ ընտանիքներ գիտեմ, որտեղ որ մարդիկ նստել են իրենց համար, եզրակացություն են արել, 65 տարեկան իրենց տատիկին, 70 տարեկան պապիկին պատվաստել են, երիտասարդները ասել են, մենք չենք ուզում պատվաստվենք, մենք եթե դաժե հիվանդանանք, կհիվանդանանք, կբուժվենք։ Ինչ կարող ես ասել այդ մարդկանց, կարող ես ասել, որ դեմ են, թե կողմ են։ Մարդիկ քաղաքակիր ձևով մտածել են, իրենց եզրակացությունը արել են, եւ այդպես պետք է լինի։ Պարոն Գրիգորյան, իսկ գուցե այս պատվաստանյութն էր այն Գարդասիլի հայտնի պատմության նման էր։ Հիշում եք, այն ժամանակ էլ նույն տեղեկատվական ակտիվ քարոզը գնում էր, որ եթե չպատվաստեն, նա բոլորը քաղցկեղից մահանալու են եւ այլն եւ այլն։ Իսկ հիմա ստացվեց այնպես, որ էլ Գարդասիլը կարևոր չէ քաղցկեղով եւ մնացած անգամ հիմա գրիպ կամ այլ հիվանդություններ կարծես Հայաստանում գոյություն չունի, միայն բոլորը վարակվում են կորոնավիրուսով։ Սա ի վերջո քարոշչական տերոր է, թե իրականում կա այդ շանսը պատվաստանյութով փրկվելու։ Քիշեք Գարդասիլի ժամանակ էլ ես ասում եմ, որ պատվաստանյութը առողջապահության ոլորտի ամենաաշխատող գործիքն է, եւ պատվաստանյութի դեմ խոսելը անիմաստություն է։ Այլ բան է, որ Գարդասիլ պատվաստանյութի տարիքային շեմը առանց համապատասխան տվյալներ, փորձարկման տվյալներ ունենալու առողջապահության նախարարը ապօրինի կերպով բարձրացրեց։ Մեր պայքարը այն ժամանակ այդ տարիքային շեմի նվազեցումն էր, ինչպես նաև հիմա իմ պայքարը պարտադրանքի հանելն է։ Գարդասիլը ինքը, ոնց ես ասեմ, ինքը այն գործոններից էր, որը որ նպաստեց, որ այսօր մարդիկ պատվաստանյութին չվստահեն, չհավատան։ Գարդասիլը, միջանկյալ չակերտավոր ասած, պոլիոմիելիտի պատվաստանյութը, որի QR կոդերը չէին աշխատում, ծնողներն ողոգում էին, այն նման բաները բերեցին նրան, որ մեր բնակչությունը սկսեց պատվաստանյութը ու մեշոկ պապին նույնականացնել, վախենան։ Հիմա իրանք ուզում են, որ քանի որ վախենում են, մի հատ ադմինիստրատիվ լծակ կիրառենք, թող պարտադիր պատվաստվեն։ Ախր ցանկացած ադմինիստրատիվ լծակի կիրառման պարագայում Նյուտոնի օրենքները հիշենք, էլի, ցանկացած ուժ, ինչքան ուժով որ ազդում ես, այդքան է հակազդեցություն ես ստանալու։ Այսինքն մի օր բացառված չի, որ մի հատ գործատուին իր աշխատողներից մեկը մտնի ու ֆիզիկական բռնություն կիրառի, որովհետև նա իր վրա իշխանական լծակ է կիրառում։ Այս տարաբաժանումը, այս կրվախնձոր սարքելը ամեն ինչը շատ սխալ մոտեցում է, եւ այսօր ասում եմ, մենք պետք է ունենանք ու հասկանա, մենք պետք է ունենանք հստակ մեթոդներ ու հասկանանք, ինչպես այդ մեթոդները բացատրել, մատուցել մեր բնակչությանը։ Մեր հայ մարդը, ես չեմ համարում, որ, չգիտեմ, մտավոր ունակությունների ցածր շեմ ունի, դրա հետ պետք է խոսալ, եւ խոսալու ինֆորմացիան տրամադրելու, նույնիսկ ոչ հաճելի ինֆորմացիան տրամադրելու պարագայում մարդը ավելի ճիշտ որոշում կկայացնի, քան խափելու, սպառնալու, չգիտեմ, պարտադրելու եւ այլնի վերաբերյալ։ Ես խոստացա, որ 800 000 դրամի վերաբերյալ ձեզ բան կասեմ, որը գնահատվել է մի դեպքի գինը։ Մի քանի ամիս առաջ դերևս առողջապահության նախարարությունը հրապարակեց փաստաթուղթ, որը որ սահմանում էր, որ մեկ դեպքի գինը ամբուլատոր բուժման, այսինքն որ հիվանդը տանն է կամ չգիտեմ գնում գալիս է կամ ոչ ստացիոնար վիճակում, էլի, ամբուլատոր բուժման մեկ դեպքի գինը 35,000 է, իսկ ռեանիմացիոն մեկ դեպքի գինը 50,000 է։ Հաստացի 800 000 դրամ հաշվարկել են 20 օր, 20 չէ, 20 օր կներեք, 20 օր հիվանդին
ռեանիմացիայում պահելով 20 օր այդ ինչ ծանրությամբ պետք է հասնի հիվանդը, որ ձեր դեպքի գինը 800 000 լինի։ Փաստացի 20 օր իրան ոչ ոք չի բուժելու, թողելու են, որ ինքը ոչ որ ասած բարթանա իրավիճակը նոր կհասնի, բա պոլիկլինիկական օղակը, բա իր վերահսկողությունը եւ այլն, այսինքն մինչեւ հիվանդի վիճակը ծանրանալը, նա պետք է արդեն հսկողության տակ լինի։ Դա համակարգի աշխատանքի մասին է խոսում։ Իսկ այսօր, քանի որ մենք առողջապահական համակարգի փոխարեն ունենք Սպուտնիկ 5 ասող նախարար, չգիտեմ, ինչ-որ անիմաստ իրար հակասող, իրարամերժ թեզեր տանող քարոզիչներ ու նախարարներ, դա որևէ դրական ազդեցություն չի թողնելու։ Պարոն Գրիգորյան, որքան ակտիվորեն պայքարում են կորոնավիրուսի դեմ, այնքան թվերն աճում են, հա, արդեն 50% դեպքերի մասին է խոսվում, համաճարակաբանության վարչության պետ Ռոմելա Աբովյանը ասում է, որ մենք արդեն կամաց-կամաց հայտնում ենք ոչ թե կարմիր գոտում, այլ վառվող կարմիր գոտում։ Ինչպես այս պարադոքսը հասկանալ, հա, որ որքան մարդիկ պատվաստվում են, այնքան կորոնավիրուսը ավելի մեծ թափ է առնում։ Իսկ սովորական հայ քաղաքացին ինչպես ազգու, որ մենք հայտնվում ենք ոչ թե կարմիր գոտում, այլ վառվող կարմիր գոտում, բլբլթացող կարմիր գոտում, չգիտեմ, լավայի նման հոսացող կարմիր գոտում։ Ինչպես ազգում լաբորատորիայի դիմացը դա Եվրոպա գնալու է։ Չգնա, ինչ պետք է լինի։ Այդ չտեսությունը պետք է դադարացնել։ Մի վիզայի համար չենք մենք համավարակ հաղթահարում, այլ մեր քաղաքացու կյանքը փրկելու։ Այդ վիզան թող պահեն իրանց։ Ասենք, ինչ է նշանակում վիզայի համար պատվաստվել, վիզայի համար համավարակի դեմ պայքարել։ Դա հիմարություն է, կատարյալ։ Հիմա տեսեք, քաղաքացին չի զգում, որ մենք կարմիր գոտում ենք։ Ինքը առանց դիմակ լաբորատորիայի դիմացը 50 հոկանոց հերթա կանգնում։ Ինքը լցված բանով, երթուղային տաքսիներով եւ ավտոբուսներով լցված իրար քիթ մտած առանց դիմակ գնում գալիս են։ Ոնց ինքը զգա, որ ինքը կարմիր գոտում է։ Ոնց ինքը այդ ահազանգը զգա Տիկին Ռոմելային լսելով։ Խնդրում եմ ձեզ, ես է կարող եմ ասել, որ մենք կանաչ գոտում ենք, հարգելի հեռուստադիտող, եւ մեզ ոչ մի բան չի սպառնում։ Ինձ պետք է լսեն, Տիկին Ռոմելային պետք է լսեն, չէ, այդ մարդը, որ մենք իրան բան ենք ասում, պետք է զգա դա, պետք է հասկանա դա։ Ինչպես տարբերակել իրականությունը այս դեպքում, երբ վստահություն չկա պետական, այսպես ասած, նախարարության ներկայացուցիչի հայտարարությունը։ Դա իրենց բաց թողումն է, տեսեք, իրենք են այդ պատասխանատվությունը ստանձնել, մշակել ոլորտի քաղաքականությունը եւ մատուցել դա բնակչությանը։ Եթե չեն կարողանալու, խնդրում եմ ձեզ, թող հրաժարականներ տան, մանդատները դնեն, իրականում ամենաշատ կյանքերը դրանով իրենք կփրկեն։ Իրենց հրաժարականներով, մանդատները դնելով եւ երկրից ասած իզութուզով կորելով ամենաշատ օգուտը իրենք կան կտան։ Բայց այդ մարդիկ, տեսեք, ասում են, որ մենք ունենք մանդատ պարտադրելու ժողովրդին պատվաստվել։ Հիմա ես մի հատ հարց տամ, եթե այդ մարդիկ ժողովրդի ընտրյալներն են, թե այսպես ասեմ, ժողովուրդը իրենց վստահում է եւ իրենց ընտրել է, որպեսզի իրենք երկրի կուրսը գցեն, այդ ոնց է ստացվում, որ իրենց պայքարի մեթոդը, իրենց նախագիծը այսպիսի ողբալի վիճակում է։ Իրենց իրական քվեի տոկոսը դա այն մարդիկ են, ովքեր որ իրենց լսելով կամավոր գնացել են պատվաստման։ Որովհետև եթե ես վստահում եմ գործող իշխանությանը, ես իր գործած, իր առաջարկած ծրագրերին վստահում եմ։ Փաստացի, մենք ունենք 13% մոտավորապես պատվաստված մարդ, որից մեծամասնությունը պատվաստվել է այս պարտադրանքից, պարտադրանքի արկայությունից հետո։ Մի մասը գիտակից մարդիկ են, ովքեր որ գտել են իրենց համար նպատակահարմար պատվաստվել, ու այն մնացած մի մասը դա իր ընտրազանգվածն է։ Նույնիսկ իր ընտրազանգվածը չի հավատում իրենց ասածին։ Հասկանում եք, 680,000 մարդ, եթե ընտրել են գործող իշխանությանը, այս նախարարին, այս պայքարի միջոցը, ապա պատվաստում բարին հնչելուն պես 680,000 պատվաստում պետք է եղած լիներ։ Ո՞ր են իրենց ընտրողները։ Իրենց ընտրողները իրենց չեն հավատում, չեն վստահում։ Ու այդ 680,000 մարդու ընտրության պատճառով 2.8 միլիոն մարդ կրակն է անգել։ Եվ Անահիտ Ավանեսյանին օգնության է գալիս նախկին նախարար Արսեն Թորոսյանը, նա էր ներկայացնում մարդկանց պատվաստանյութերի քանակի եւ այլն, ամեն դեպքում նա փորձում էր քարոզել պատվաստվել։ Արդյոք նա այն լավագույն տարբերակներով կարող էր ավելի վստահություն ներշնչել, քան
իրավաբան Անահիտ Ավանեսյանը։ Գիտեք, մեկ իր պատվաստումի քարոզը, մեկ է Արթուր Հովանեսյանի պատվաստումի քարոզը, ես այդ սքրինշոթերը դրել եմ իմ Facebook-յան էջում եւ գրել եմ, որ պետական մակարդակով հակապատվաստումային քարոզ է արվում։ Դա այն մարդիկ են, ովքեր որ խափել են մեր ժողովրդին։ Արթուր Հովանեսյանի վերաբերյալ ավելորդ եմ նույնիսկ համարում հիշացնել, թե քանի անգամ եւ ինչ այսպես ճոխացրած ձևով է նա խափել մեր ժողովրդին, իսկ նախկին նախարարը ԱՀԿ-ի հետ որը առնչություն ուներ, ասում էր, որ դիմակ պետք չի, հետո ստիպում էր դիմակ գրել, ասում էր, որ շատ վտանգավոր վարակ չի եւ հատուկ միջոցներ պետք չի, հետո լոկդաուն էր ասում, ասում էր, որ դպրոցները փակել պետք չի, հետո կրթության նախարարը ասում էր, որ փակում ենք դպրոցները, ասում էր, որ Իրանի հետ սահմանը փակել պետք չի, հետո վարչապետը ասում էր, որ փակում ենք սահմանը, այսինքն մարդ ուն խոսքը կշիռ չունի, նա փորձում է ինչ որ մի բառ ասի բնակչությանը եւ ակնկալում է, որ իրան հավատալու են, խնդրում եմ ձեզ, լավ էլի կներեք, բայց այդ թեմաները քննարկելուց իմ ինտելեկտը ցավում է, ես չեմ կարող հանգիստ խղճով այդ թեմաները քննարկեմ, դա հակապատվաստումային քարոզ է, Տիկին Ավանեսյանն է, Թորոսյանն է, Արծրումն է, դո բաննել, կապիտուլյանտնել, երբ որ խոսում են պատվաստման անհրաժեշտության մասին, իրանք ոչ թե քարոզ են ալում, այլ հակաքարոզ, որտեղ այդ մարդկանց վստահող, հավատացող շատ քիչ մարդ կա իրականում մեր երկրում։ Պան Գրիգորյան, իսկ ինչ կասեք այն մասին, որ այդ պատվաստանյութերի սրվակները համարակալված են, հա, մենք դժվար է հիշել որևէ դեղորայք, որ այսպես համարակալում կա, կա սրա բացատրությունը որևէ կերպ, թե ինչու է այդպես, եւ առհասարակ մենք գիտենք ինչ բաղադրություն ունեն այդ պատվաստանյութերը։ Բաղադրությունները հրապարակված են, կարելի է վերցնել, ընթերցել, եթե չենք վստահում, հազարավոր լաբորատորիաներ կան, որոնք որ կարող են փորձակնություն անցկացնել, կարելի է, եթե մարդիկ հանրությունը չի հավատում, գումար չոր հաշի բացեն նման բաների համար, վճարեն, թողանեն այդ փորձարկումը, ասեն իրենց բաղադրությունը։ Դա մի կողմ։ Պատվաստանյութերը պետք է համարակալած լինեն, ընդ որում բոլոր տեսակի պատվաստանյութերը։ Ինչու նախկինում այդպես չէր։ Ես չգիտեմ ինչու նախկինում այդպես չէր, բայց պատվաստանյութը դա մեր կենսաբանական անվտանգության փամփուշտն է։ Դա մեր կենսաբանական անվտանգության մի հատ փամփուշտն է, որը որ մենք կրակում ենք, մեր կենսաբանական թշնամուն սպանում ենք։ Ու իրանք պետք է հաշվարված լինեն, համարակալված լինեն, իրանց յուրաքանչյուր փչացած սրվակը պետք է համապատասխան բացատրություն գրվի, թե ինչու է փչացը, դա ավելի խիստ պետք է վերահսկվի, քան նարկոտիկները։ Ասեմ ինչի, որովհետև տեսեք, պատվաստանյութը ուտիլիզացիա անելու համար շատ լուրջ տեխնոլոգիական լուծումներ են պետք, եւ դա ավելի թանկարժեք է, քան պատվաստանյութ ձեռք բերելը։ Հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Որովհետև պատվաստանյութի ոչ ճիշտ կիրառման դեպքում մենք կարող ենք վնասել, ոչ թե օգնել։ Դա կենսաբանական զենքից պաշտպանվելու միջոց է։ Մենք կարող ենք օրինակ սմերչը տալ, ասենք, չգիտեմ, կրազի վարորդին, ասել քշի։ Չէ, չէ, այն նման դեպքեր պատերազմի ընթացքում իդեպ։ Չէ, բայց իրականում իհարկե ոչ։ Մենք բանից ենք խոսում, էլի, առողջությունից, կենսաբանական անվտանգությունից չենք կարա, չէ՞, զենքը տանք, օրինակ, չգիտեմ, ավտոմատը տանք, կապիկի ձեռքը։ Կարող է կրակի, չէ՞։ Նույնը պատվաստանյութը չի կարելի տալ սենց անուս կառավարիչների ձեռքը։ Հիմա շատ ակտիվորեն մանկաբույժներն են սկսել խոսել, որ պետք է նաև երեխաներին պատվաստել։ Այսինքն կարող ենք ասել, որ թիրախում հիմա էլ երեխաներն են եւ հաջորդ քայլը լինելու է սա, որ ուսանողներին ու աշակերտներին ստիպեն։ Գիտեք, ես տեսնում եմ, որ խոսում են սրտաբանները, չգիտեմ, նյարդաբանները, հոգեբույժները, նույնիսկ հոգեբույժը մարդ կար, որ ինքն էլ էր պատվաստման քարոզան, որ առհասարակ իր գործը չի։ Ես չեմ բացառում, որ սկսան խոսել պրակտոլոգները եւ ասեմ, որ դա թուտքի բուժման ամենաարդյունավետ միջոցն է, այ եթե չպատվաստվեք, թուտք կունենաք։ Չեմ բացառում, որ խոսեն գինեկոլոգները, օնկոլոգները, բոլորն է կարող են խոսել։ Հասկանանք, խոսելուն էլ ձև կա, եթե դա երեխաների մոտ խնդիր է առաջացնում։ Այո, չեմ բացառում, կարող է։ Խնդրում եմ ձեզ, հարգելի գոհեգաներ, հարգելի նախարարություն, ճիշտ բացատրեք, ճիշտ բացատրեք դրա քարոզարշավը, ճիշտ արեք, որովհետև սխալ անելու պարագայում մարդիկ ավելի շատ վախենում են, քան վստահում են, սխալ քարոզարշավը անելու պարագայում ինֆորմացիայի պակասի պատճառով գնում են դավադրության տեսություններ, որ չգիտեմ, կոպեկա կպնում ուսին պատվաստված տեղը,
չգիտեմ, հեռախոսը չի բռնում էլ խոսալուց, եթե պատվաստվում, ինչ որ սենց բաներ են խոսում մարդիկ, ես լսում եմ, ապշում եմ իրականում։ Դավադրապաշտական տեսությունների փոխարեն մենք պետք է հասկանանք, ինչ կիրառություն ունի պատվաստանյութը, ինչ հարց ենք մենք լուծելու այդ պատվաստանյութով, և ինչ չափաբաժնով ենք մենք այդ պատվաստանյութը կիրառելու, օրինակ տարեկան, որովհետև համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ երեխաների վրա, օրինակ, երեխաները ոտքի վրա են տանում այդ հիվանդությունը։ Շատ քիչ դեպքերում է, այո, որ հիվանդանում են, ու ավելի քիչ դեպքերում է, որ մահանում են։ Ցավալի է, յուրաքանչյուր կորսված կյանքը, դա ցավը։ Բայց եթե մենք խոսում ենք ստատիստիկայի մասին, ժողովուրդ, եթե օրինակ 100,000 երեխայից մի երեխա մահանում է, օրինակ, չգիտեմ, չպատվաստված լինելու պատճառով, ու դուք ասում եք 100,000-ին պատվաստենք, ուրեմն եթե 100,000-ից մի հոգի մահանում է պատվաստման պատճառով, ուրեմն այդ 100,000-ին մի պատվաստեք։ Դից չի լինում երկակի ստանդարտով առաջնորդվել։ Իսկ մեր երկրում, քանի որ մարդիկ չեն ուզում հասկանան եւ ընկալեն, իրենց ավելի հաճելի է պոպուլիստական ինչ-որ ճարեր լսել, ոչաշունչ ելույթներ լսել, դրա համար իրենք ավելի հակված են հավատալու այդ ոչաշունչ ելույթներին, դավադրությունների տեսություններին։ Հիմա եթե ես վեր կենամ ասեմ, որ այ եթե դուք պատվաստվեք, չգիտեմ, կկուրանաք, քիթը վրից կպոկվի, կընգնի, ձերքը կկոտրվի, կամ ասենք ձեր հարևանները ձեզ անեծքով կկարողանան սպանել, դա ավելի լայն տարածում կգտնի մեր բնակչության մեջ, քան այն, որ ես ձեզ բացատրում եմ, որ օրինակ ու մեր հեռուստադիտողին, ո՞նց է պետք պատվաստանյութը կիրառել, ինչից է կախված դրա արդյունավետությունը, ինչ հարց ենք լուծում եւ այլն։ Եթե ոչ դավադրությունն, ապա հնարավոր է, որ սա գլոբալ մի ծրագիր է, որից պարզապես մենք չենք կարողանում խուսափել, հա, որովհետեւ նույն եվրոպական երկրներում էլ կան բավական լայն բողոքի ցույցեր, ակցիաներ այս ամենի դեմ, սակայն սա, այսպես ասած, տեղեկատվական մասշտաբով, պետական մասշտաբով իրականում բլոկադա է ենթարկվում եւ շատ քիչ է այս մասին հրապարակվում։ Գիտեք, ես չեմ կարող դա հերքել, բայց չեմ կարող դա հաստատել, չունեմ բավարար տվյալ, որպեսզի դա հաստատեմ։ Ես կարող եմ հաստատել մի բան, որ իշխանության կողմից դեստրուկտիվ կերպով վարվող պատվաստումային քաղաքականությունը հաջողություն չի ունենալու, եւ այն, որ իշխանությունը, նախարարությունը, իրենց հիմար քարոզիչները եւ այլոք սկսում են բժիշկներին կամ ասենք այլ մարդկանց ինչ որ քննադատության համար մեղադրել մարդասպանության մեջ, դա արդեն իսկ խոսում է այն մասին, որ ստեղ մանիպուլյատիվ կոմպոնենտ կա, ինչը արդեն կասկածների տեղ է տալիս, որտեվ եթե կներեք, բայց ես ասում եմ, գիտեք, ձեր ստուդիան լավը չի, ու դուք ինձ ասում եք, դու կերել ես իմ փողը դրա համար, իմ ստուդիան լավը չի, դա դեստրուկտիվ է։ Եթե ես ասում եմ, ձեր ստուդիան լավը չի, դուք ինձ ասում եք, գիտեք, այստեղ այս փոխենք, սա նա փոխենք, ես էլ ասում, հայ եկեք փոխենք, դա արդեն կոնստրուկտիվ է։ Հիմա ինչ ստացվեց առողջապահության նախարարության այդ 3 հրապարակված որոշման մեջ։ Մեր դիտարկումների կեսը իրենք մասնակի ընդունեցին։ Բարակված մարդուց 90-որդ էս չպահանջելը, պատվաստում չպահանջելը, չնայած մինչև դեռ սա էլ է բավական վիճելի, այսինքն ստացվում է այնպես, որ բարակված մարդը 90-որդ կարող էր գնալ աշխատանքի, ով պետք է պահանջեր, եթե այսպես թե այնպես ինքնա մեկուսացման մեջ էր գտնվում կամ հիվանդանոցում էր պարկած։ Տեսեք, բարակված մարդը վարակումից հետո 90-որդ կարա տես չանցնի։ Այո, իր գործատուն ինչպես պիտի պահանջի, հո հիվանդ չէր գնալու գործի։ Հա, բայց մտածում են իրանք, որ հակամարմին կունենա, կրկնավարակ չի լինի այդ 90-օրը եւ այլն եւ այլն։ Դա վերցնում ենք մենք որպես այն, այսպես ասած, այն բանի հիմք, որ մենք ասում ենք, որ ժողովուրդ վարակված բուժված մարդը ունի բնական իմունիտետ, հաշվի առեք, սա իրան մի պատվաստեք։ Հիմա իրենք 90-օր ժամկետ են տալիս է դրան, այսինքն արդեն իսկ սառույցը շարժվեց, արդեն իսկ իրենք սկսեցին լսել, հասկանում եք, ես դա տենց եմ ընկալում, ես ուզում եմ կոնստրուկտիվ լինի, որովհետև այս հարցում քաղաքական լինելը մի փոքր վտանգավոր է, որովհետև ես քաղաքական շահ չեմ հետապնդելու իմ բնակչության կյանքի գնով, ես հո այս կապիտուլյանտների իշխանությունից չեմ, որ իրենք իրենց քաղաքական շահ սահմանադրական հանրաքվե հետապնդեն, պատերազմից հետո իրենց քաղաքական այդ մաններ, այդ մերկանտիլ բաները հետապնդեն, մենք իրանց թայ չենք, մենք հետապնդում ենք մեր քաղաքացու առողջության շահը, եւ կորոնավիրուսը չի նայում քաղաքական պատկանելիությանը։ Մենք հիմա պետք է կարողանանք երկխոսել, շատ ցավալի բան եմ ասում, նամանավանդ իմ համար, բայց հանուն մարդու առողջության ես պատրաստ եմ նույնիսկ այս դավաճանների ողմակի հետ երկխոսել, որ արդյունավետ ծրագիր լինի, որ
իմ, ձեր, մեր ընկերների, ծնողների, երեխաների ու մեր կյանքը անվտանգ լինի։ Հետո արդեն քաղաքականությունը կքննարկենք։ Պարոն Գրիգորյան, եկեք անկեղծ լինենք, մատերի վրա կարելի է հաշվել այն անհատներին, ովքեր իսկապես այդ երկխոսության ճանապարհով գնում են, դուք եւ իրենց մի քանի մասնագետ եւ վերջ։ Ինչու ժողովուրդը, այսպես ասած, անտեր մնաց այս խնդրի առաջ, հա, եւ նրան իսկապես որևէ մեկը չուղորթեց, չկանգնեց կողքին եւ չպայքարեց նույնիսկ այս պարտադրանքի դեմ։ Դե իշխանությունը պարզ է իր քաղաքականությունը տանում։ Ինչու այս հարցում ժողովուրդը դա ընտրեց։ Ժողովուրդը ընտրեց իշխանության որոշումները, ոչ թե անդիմության առաջարկները։ Անդիմությունը բավարար լծակ չունի, որպեսզի կարողանա այն ինֆորմացիոն դաշտը փակել, որը որ կարող է փակել իշխանությունը։ Տեսեք, եթե մենք իրատեսական նայենք, ով վերցնում է իշխանությունը, դա նրա պատասխանատվությունն է։ Անդիմության մեջ կարող են լինել մարդիկ, ովքեր նույնիսկ չհասկանան, թե ինչ է կորոնավիրուսը եւ այլն, եւ իրենք պարտավորել չեն հասկանալ, դա քաղաքական աշխարհ է, եւ իրենք ավելի լավ է հասկանան, թե Իրանն ու Ադրբեջանը ինչ շահ ունեն մեր Սյունիքի միջանցքում, քան կորոնավիրուսի հարցում։ Իրենց մտածելիքը դա պետք է լինի։ Հիմա մեր ժողովուրդը ընտրեց լսել այդ մնատանը փրկիր կյանքերը, որը վրա վերածվեց կրիր դիմակ փրկիր կյանքերի, որը վերածվել է պատվաստվիր փրկիր կյանքեր, հետո ոլնելույա գլուխը պատին տուր փրկիր կյանքեր, հետո մի հատ էլ պատվաստվիր փրկիր կյանքեր, եւ այդ են շարունակվելու։ Մեր ժողովուրդը դա է ուզում լսի, եւ այնքան ժամանակ, որքան նրանք դեռ դա ուզում են լսեն, թե ընդդիմությունը, թե մենք, թե դուք, մենք անզոր ենք։ Մեր ժողովրդի ընտրությունն է ինչպես պատվաստվելը, այնպես էլ մեզնից յուրաքանչյուրին լսելը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ձեզ շնորհակալություն։